Գևորգ Պապորյան, համեցեք։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, նախ արձանագրենք, որ քաղաքացիական պայմանագիր ուսակցությունը իր հայտարարությանը համաձայն գործեց, բայց Հայաստան դաշինքի պատգամավորներից մեկը չմասնակցեց քվեարկությանը, որի արդյունքում ազգային ժողովի փոխ նախագահը չընտրվեց և ըստ էության գործընթացը դանդաղեց։ Հիմա անցնենք առաջ։ Եվ նորից ստիպված եմ երրորդ օրը շարունակ, հուսով եմ վերջին անգամ, բայց պատրաստ եմ ամեն անգամ նիստերի ժամանակ անդրադառնալ այս դահլիճում քաղաքական թիվ 1 ամբիոնից հնչող հայտարարությունների, մտքերի, որոնք շատ հաճախ իրականության հետ կապ չունեն, երբեմն վիրավորական են, երբեմն հերուրանք են իրենց մեջ պարունակում։ Բայց այսօր կանրադառնամ առաջին հերթին հերուրանքներին, որոնք տարածվում են։ Օրինակ, երբ որ ելույթ է ունենում իմ ելույթներին, օրինակ, ոչ թե բովանդակային պատասխաններ են հնչում, այլ իմ հասցեին հերուրանքներ։ Օրինակ, մարտի 1-ի մասին ենք խոսում և դրա հետ կապված նորից ինչ-որ բաներ։ Ես չգիտեմ, ինչու է օրինակ Հայաստան դաշինքի պատգամավորները նյարդայնանում, երբ որ մենք խոսում ենք մարտի 1-ից, և հուսով եմ, օրինակ, մարտի 1-ի հետ կապված իմ հասցեին հերուրանքներ չեն հնչի։ Օրինակ, ասենք, ենթադրենք այսպիսի հարցեր օդի մեջ կախված, ասենք, օրինակ, կարող է պարզվի Գևորգ Պապոյանն է, ասենք, հրամայել բանակը բերել Երևանի կենտրոն, կարող է պարզվի Գևորգ Պապոյանն է հրամայել գիշերը քնած մարդկանց ազատության հրապարակում մահակներով ծեծեն ջարդեն, կամ ասենք, օրինակ, հարցերի հերուրանք հնչի, որ ես եմ 10 մարդու գնդակահարել Երևանի կենտրոնում 2008 թվականի մարտի 1-ին, կամ ասենք, ես եմ հրամայել կամ ուղարկել հարյուրավոր մարդկանց քաղաքական նպատակներով բանտեր։ Ես հուսով եմ այդպիսի հերուրանքներ, օրինակ, Գեղամ Մանուկյանը իմ հասցեին չի հնչեցնի, բայց քանի որ 1-2 այդպիսի բաներ հնչեցրել է, ես այդ և մյուս հերուրանքների պատասխանը միանգամից ասում եմ ոչ։ Օրինակ, ես շատ բաների հետ կապ չունեմ, ասենք 1918 թվականի Բաթումի պայմանագրի հետ էլ ես կապ չունեմ, որով իմ հայրենի գյուղը Ուջանը անցնում էր Թուրքիային, որով Շիրակի մարզն ամբողջությամբ անցնում էր Թուրքիային, Սյունիքն անցնում էր Ադրբեջանին, Վայոցձորն Ադրբեջանին, Արմավիրի մարզի 80% անցնում էր Թուրքիային, սահմանն անցնում էր Եկեղեցու տակով, Արագածոտնի մարզի մեծ մասն անցնում էր Թուրքիային, Տավուշն ամբողջությամբ անցնում էր Ադրբեջանին, Գեղարքունիքի մեծ մասն անցնում էր Ադրբեջան, այդ պայմանագրի հետ, 1918 թվականի Բաթումի պայմանագրի հետ ես կապ չունեմ, հարգելի Հայաստան դաշինքի պատգամավորները, մասնավորապես Գեղամ Մանուկյան։ Ես օրինակ կապ չունեմ 1920 թվականի Ալեքսանդրապոլի պայմանագրի հետ, դա էլ ինձ չկպցնեք, որովհետև Ալեքսանդրապոլի պայմանագիրը, որը օրինակ կնքեց իշխանությունը, իր իշխանությունը տալուց 1-2 ժամ առաջ, ես այդ ժամանակ դեռ չէի ծնվել, և նոր օրինակ իմ պապու հայրը Սասունի և Ուջան գյուղում էր հաստատվել, մենք ես դրա հետ կապ չունեմ, խնդրում եմ, օրինակ այդպիսի հերուրանք էլ իմ հասցեին չհնչեցնել, սա հերուրանքների մասով։ Հաջորդը, ուզում եմ անդրադառնամ, իհարկե սուր բաներ շատ եք ասել, բայց էլի դրանց կանրադառնամ, բայց մինչև այդ մի բանի անդրադառնամ, տեսեք, առհասարակ ես հասկանում եմ այդ վրդող մունքը, այդ զարմանքը, որ ձեր մեջ կա, որովհետև դուք ձեզ համոզել եմ, որ դուք գալու եք այստեղ և այնպիսի ելույթներ էիք ունենալու, այդտեղից գոռելու եք, այստեղ բոլորը լսելու եք, հիմա հասկանում եմ, որ իրականությունը այլ է և ձեր մոտ մի փոքր այլ իրավիճակ է ստացվել, բայց բարի գալուստ իրականությունը սա է։ Հիմա հաջորդը, տեսեք, այժմ անդրադառնամ մի նոր և երիտասարդ գործընկերներից մեկին, մեր Պու խմբակցությունից։ Գիտեք, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, երեխաները, պատանիները կամ ոչ պատանիները երազում են օրինակ մեծանան ու դառնան տիեզերագնաց, մարդկան մեր երեխակա մեծանում է ու երազում է դառնա օդաչու, մեկը բժիշկ, մյուսը շինարար,
բայց այս տղան երազել եւ երազում է մեծանալու դառնալ Արմեն Աշոտյան։ Ինչևէ, փոքրիկ Աշոտյանի երազանքը եւս երազանք է, որը իրավունք ունի լինել, ինչպես մնացած մանուկներին, երեխաներին, պատանիներին, պատանիների եւ երազանքները եւ որպես իրավունք իհարկե այն լինելու բանը պարտադիր պետք է լինի։ Հիմա մի երկու բովանդակային արդեն, որովհետև ամենայնիվ որոշ մտքերի պետք է անդրադառնամ, այս մի մտքին լավ շատ բանի երևի չանդրադառնամ, բայց նախ պետք է գողունակությամբ նշեմ, որ պարոն Օհանյանը մի խոսք հնչեց, ասաց ներսի եւ դրսի խաղաղության մասին էր, եւ ես ամբողջությամբ կիսում եմ ձեզ հետ ձեր այդ միտքը, եւ ես էլ եմ դրա մասին խոսել։ Դրսի խաղաղությունը կլինի այն ժամանակ, երբ որ մենք առաջին հերթին ներսում խաղաղություն ունենանք։ Եթե մենք պարակտեցինք միմյանց, ներսում խաղաղություն չունենանք, չունեցանք, մեզ հեշտությամբ դրսից կհաղթեն։ Ես սրա մասին այլ բառերով խոսել եմ։ Ես ուզում եմ բնակությամբ նշել, որ Հայաստան Դաշինքի խմբակցության ղեկավարի մակարդակով այդ խոսքերը հնչել են, եւ ես հուսով եմ, որ մենք հենց այդ ներսի խաղաղության ճանապարհով կգնանք, որտեղ կառուցողականությունը դա է։ Բայց մի բանի այնուամենայնիվ պիտի անդրադառնանք, պարոն Օհանյան, դուք ասում եք բանակը գործող իշխանությանն է։ Ոչ, պարոն Օհանյան, բանակը գործող իշխանությանը չէ, բանակը մեր պետությանն է, մեր ժողովրդինն է։ Ընդ որում, այս խոսքը երեք այլ կերպել է հնչել ձեր խմբակցության պատգամավորներից մեկի մոտից կողմից, ես հիմա հստակ այսպես չեմ հիշում որ պատգամավորներ, բայց դուք նշում եք, որ ուժայինները ձերն են, ուժայինները մերը չեն, ուժայիններն են ժողովրդինը, եւ հնչում եմ բանակի եւ բանակը, եթե ինչ որ մի ժամանակ եղել է ձերը, ձեր իշխանությանը, ապա հիմա մերը հաստատ չէ։ Եթե այդպես չի եղել, միշտ մեր ժողովրդինն է եղել, միշտ մեր ժողովրդինն է եղել, ուրեմն ես շատ ուրախ եմ, եկեք արձանագրենք, որ այլևս չենք ասում բանակը իշխանությանն է, բանակը մեր պետությանն է, մեր ժողովրդինն է։ Շնորհակալություն, այսքան։